Ես Վալենտինա Խաչատյանն եմ, 18 տարեկան, ապրում եմ Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Գյումրիում, ապրում եմ 6 հոգուց բաղկացած բազմանդամ ընտանիքում։ Երազանքիս մնալով հավատարիմ, այս տարի հաջողությամբ հասնելով քննություններս ընդունվել եմ Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարան։ Երազում եմ այն օրվա մասին, երբ իմ մասնագիտությամբ կարողանամ օգնել բոլորին և նրանց աչքերում տեսնեն երջանկություն։ Հավատալ սեփական ուժերին, վստահել կարողություններին ու հմտություններին։ Սա իմ նոր նշանաբանն է։ Այն կարողություններով և հմտություններով, որին զինել է նոր լույսը, հավատում եմ, որ իմ բժիշտ դառնալու ուղին ավելի դյուրին կդառնա։ Շնորհակալ եմ նոր լույսին իր ջերմ գիրքն ընդունելու համար։ Մի կարևոր բան, ես սովորել եմ այստեղ։ Երազանքը նպատակ դարձրել, միշտ առաջ գնում։ Ցավով փաստում եմ այն մասին, որ ընտանիքը սոցիալապես անապահով է, և այժմ ուսմանս վարձը վճարելու խնդրի առաջ են կանգնած։